2004 թվականին Երևանի սրտում բացվեց մի գողտրիկ անկյուն, որտեղ խինկալու սիրահարները ընտանեկան ջեն միջավայրում կարող էին համտեսել ամենահամեղ խինկալին Հայաստանում։ Անկյուն, որտեղ հիանալիորեն կարողացան բացահայտել շատ սիրված մի ճաշատեսակի բոլոր առանձնահատկություններն ու գաղտնիքները։ Թումանյան 21.1 հասցեում արդեն 13 տարի պահպանելով լավագույն ավանդույթները, թե տեղացի և թե արտասահմանցի հյուրերին շարունակում է հաճելիորեն զարմացնել Թումանյանի խինկալի ռեստորանը։ Տարիների ընթացքում նվիրված աշխատակիցների ջանքերի շնորհիվ այս փոքրիկ անկյունն ընթարցակվելով վերածվեց բարձրակարգ ռեստորանի, որը պատրաստ եղավ հյուրընկալելու ոչ միայն իր հայրենակիցներին, այլև Հայաստան ժամանած հյուրերին։ Այստեղ ճաշակի և ոճի բացարձակ համադրություն է, հաճելի երաժշտություն, որը ներդաշնակորեն լրացնում է, սքանչելի դիզայնն ու հիանալի խոհանոցը, և թույլ է տալիս ձեզ ամբողջովին վայելել ճաշատեսակների անհավանական էպիկական ներկայացումը, որն իր մեջ համադրում է և հարստությունը, և համը, և նուրբ մոտեցումը, ավելի քան կերակուրն է։ Այստեղ դուք կհանդիպեք այնքան բազմազան համային երանգներ, որ անշուշտ կցանկանաք փորձել բոլորը։ Մեկ անգամ չէ, որ ռեստորանի հյուրերը, լինի դա տեղացի, օտարերկրացի, բազմիցս բացառիկ հիացմունքով են արտահայտվել այստեղ մատուցվող ուտեստների վերաբերյալ և հեռացել նույնքան բացառիկ տպավորություններով։ Վերջիններիս բարձր գնահատականի և մեծ պահանջարկի շնորհիվ Թումանյանի խինկալի ռեստորանը իր դռները բացեց նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի հայաշատ Գլենդել քաղաքի կենտրոնում։ Թումանյանի խինկալի ռեստորանը կյանքի կոչել հին ավանդույթները և կարծես գտնվելով հին ու նոր ժամանակների խաչմերուկում, իր հաճելի ինտերիերի ու բարեհամբույր անձնակազմի շնորհիվ դարձել է խինկալու սիրահարների երկրորդ տունը։ Վայր, որտեղ յուրաքանչյուրը կարող է ընտանեկան ջերմ մթնոլորտում վայելել իր նախընտրելի խինկալին կամ նախապես պատվիրելով սեղան կազմակերպել ցանկացած հավաքույտ։ Այստեղ բացառապես հայ խոհարարների ջանքերի շնորհիվ խինկալու բազմազան տեսականոց կարող եք ընտրել հենց ձեր քիմքին հաճելին։ Ռեստորանն անհատական մոտեցում ունի իր յուրաքանչյուր հյուրի հանդեպ։ Դրա բառապացույցն է չծխողների համար նախատեսված առանձին սրահը, որի համար Թումանյանի խինկալին UCAID կողմից արժանացել է հատուկ հավաստագրի։ Թումանյանի խինկալի ռեստորան, որի ջերմ անձնակազմը միշտ գրկաբաց սպասում է իր հյուրերին։ Վալիկջան, ու նաս Երևանի на Туманя на 21 дропадзин. Такие хинкали. Первое место занимают в мире. А второе в Грузии, да? Нет, в Глендейле.